Հարգելի գործընկերներ, առիթ ունեցել ենք մեր դիրքորոշումը արտահայտել, առայն որ մենք միշտ էլ դեմ ենք հանցավորությանը, դեմ ենք ցանկացած հանցավոր գործունեության, բնականաբար նաև այդ գործունեության արդյունքներին, բայց մենք նաև մի սկզբունք ենք միշտ պահում, որ մարդուն պետք է դատել կատարած արարքի համար, առանց արարք կատարելու մարդուն դատելը, դա չի բխում մարդասիրության սկզբունքից։ Եվ այսօր ես իհարկե մի քիչ դժվարանում եմ հասկանալ, թե ինչու է կառավարությունը այսօր գերակայություն հռչակել այս պայքարը, որովհետև սա ոչ թե հանցավորության դեմ պայքարը, այլ ինչ-որ անորոշ երևույթների, և այդ գողական աշխարհ, դուք պարոն նախարար, այդ ի՞նչ ա նշանակում գողական աշխարհ, դա ի՞նչ հասկացել, ով կարա դրա սահմանը ընդգծի։ Բայց լավ եք անում, որ պայքարում եք հանցավորության դեմ։ Ունեք մի հուշում կամ խորհուրդ ասեմ, այդ գողական բառի հետ էլի 3 տարով բաղկացած հասկացում կա, լավ կլինի նաև դրա դեմ պայքարեք։ Շնորհակալություն, ես հույս ունեմ, որ Բարգավաճ Հայաստանի անունից ինչ-որ մեկը այստեղ պիտի ներողություն խնդրի, այ իրենց գործընկերոջ այս խայտառակ պահվածքի համար, և ազգային ժողովի նախագահին կոչ եմ անում, որպեսզի անպայման արձագանքի այս անթույլատրելի պահվածքին։ Լռեք, երբ որ ես խոսում եմ։ Դալիճում լռություն մի խանդակելություն։ Ու վախվորած ոստիկանությունով մենք չենք կարող պայքարել քրեական աշխարհի և հանցավորության դեմ։ Մենք նախ պիտի կարողանանք վերազինել և անհրաժեշտ գործիքները տալ իրավապահ համակարգին, որպեսզի կարողանանք արմատախիլ անել այսպիսի ուրեմն կեցվածքն ու անպատասխանատու դիրքորոշումը մեզանում։ Եվ ուստի կարծում եմ, որ ամեն ինչ պիտի անենք, որպեսզի վեթինգը, որը այդպես էլ կարծես թե տեղ չի հասնում, դատական համակարգ, իրավապահ համակարգում անհրաժեշտ վերափոխումները արագորեն տեղ ունենան, որպեսզի քրեական դատարանի նախագահ, ով հանցագործների հետ ժամանակ է անցկացնում, չունենանք, և այդպիսի դատական համակարգով չենք կարող պայքարել հանցավորության դեմ, հասկանում ենք, չէ՞։ Ուրեմն սա համալիր հարց է, և չենք կարող միայն այս օրենքի ընդունմամբ հարցը հիմնավորապես լուծել, և եթե վրացիներին եք դիմում, այնտեղ արմատական այնպիսի փոփոխություններ են տեղի ունեցել, որոնց հետևանքով անհրաժեշտ այդ ցանկալի ելքը գտնվել է։ Մեզանում մենք ստեյության դիմադրություն ունենք, որի մասին արձանագրում է եղել նաև պետության ղեկավարի կողմից, և այդ դիմադրությունը վստահաբար նաև դատական իշխանության կողմից է, և այդ դիմադրությունը լինելու է նաև այս դեպքում, որովհետև մենք հասկանում ենք, որ նախկինների սոցիալական բազան հենց քրեականներն են, և հիմա նրանք վերադառնում են, որտև տեսնում են նաև իշխանության կողմից շատ այսպես վախվորած դիրքորոշում, և նրանց պահվածքն էլ շատ համարժեք է։ Ուստի կարծում եմ, որ մենք դեռ շատ անելիքներ ունենք, և հույս ունեմ, որ այստեղ մենք բոլորս միակամ կլինենք։ Տաթևիկ Գասպարյան։ Հանգիստ, հանգիստ, դալիճում լռություն։ Լռություն, դալիճում։ Զբավեցրեք ձեր տեղերը, զբավեցրեք ձեր տեղերը։
Բարեցեք ձեր տեղերը։ Պատգամավորները այստեղ խոսում են մի ձևով, հերթագրվում են ամբյոնից խոսում են, եւ չեն կարող հետապնդվել իրենց ելույթների համար։ Ով որ այս նորմերը չի գիտակցում, թող հրաժարվի պատգամավորական մանդատից ու գնա հայաթուն բիսետկեն լրվի։ Արթուր Հովանիսյան Պարոն Պետրոսյան, ռազմորկա եք ուզում անեք, ռազմորկա եք ուզում անեք, ռազմորկա եք ուզում անեք, հարց եմ տալիս, ուզում եք ռազմորկա անեք, հաստեր, չէ, ուրեմն նստեք տեղտու եւ լսեք ելույթը, մի գնացեք նախորդ ելույթ ունեցողի մոտ, Արթուր Հովանիսյան։ Նստեք տեղներ բոլորը։ Բոլոր պատգամավորները նստեք տեղը, զբաղեցրեք ձեր տեղերը։ Պատգամավորները զբաղեցրեն իրենց տեղերը, բոլոր ֆրակցիաների։ Իմ քայլը ֆրակցիայի պատգամավորներ, զբաղեցրեք ձեր տեղերը։ Հարգելի գործընկերներ, ուշադրություն։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 52-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն հետևյալ պատգամավորների նկատմամբ կիրառվում են հետևյալ կարգապահական միջոցները. Պատգամավորներ Ջանիբեկ Հայրապետյանը, Արթուր Դալաքյանը, Արայիկ Աղաբաբյանը եւ Գևորգ Պետրոսյանը հեռացվում են մինչեւ այս օրվա ավարտը կայանալիք նիստելիս, զրկվելով այդ ընթացքում դահլիճում ներկա լինելու իրավունքներից, կարգադրիչներին խնդրում եմ ապահովել այս սրա կատարումը։